Արգելի գործընկերներ, հաշվի առնելով հետ պատերազմյան շրջանում որդեգրույց ծնողների կրկին զավակ ունենալու ցանկությունը եւ այդ հարցում պետական աջակցություն տրամադրելու կարեւորությունը, նախագծով սահմանվել է շահառուների նոր խումբ եւ նրանց համար վերացվել են գործող որոշմամբ սահմանված հիմնական եւ լրացուցիչ պահանջները, հնարավորություն տալով Արցախյան պատերազմի ընթացքում որդեգրույց ծնողներին ցանկության և բժշկական հակացությունների բացակայության դեպքում օգտվելու վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաներով մատուցվող ծառայություններից։ Սույն որոշմամբ պատերազմի ընթացքում և դրա ավարտից հետո մարտական գործողություններին մասնակցության հետ կապված պատճառահետևանքային կապով զոհված որդու ծնողների համար չեն գործի անզավակ լինելու, օրենքով սահմանված կարգով քկակ մարմիններում գրանցված լինելու և կնոջ 42 տարեկանը լրացած չլինելու հիմնական պահանջները, որոնք որ գործող որոշմամբ առկա են։ Այսպիսով, այս նախագծով հնարավորություն կընձեռնվի, որպեսզի որդեգրույց ծնողները ևս մեկ անգամ հնարավորություն ունենան այս վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների միջոցով վերագտնելու իրենց, և կարծում ենք շատ կարևոր նախագիծ է, և պիտի որ ցանկացողների նաև մեծ հոսք ունենք, պիտի որ հաջողությամբ այն գործի։ Շնորհակալություն, խնդրում ենք հաստատել։ Շնորհակալ եմ, հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։